News AM-ի հարգելի հետևորդներ, գտնվում ենք Այասի 112 հասցեում, որտեղ ժամեր առաջ պայթյուն է եղել, ինչի հետևանքով, ինչպես այստեղ ներկաները նշեցին, երեք անձ տեղափոխվել է բուժհաստատություն, նշում են, որ զրուցել են նրանց հետ, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Տեղեկություն է տարածվել, որ կարի արտադրամաս է, սակայն չգործող կառույց է, որևէ արտադրամաս չկա այստեղ։ Պայթյունը եղել է այս հատվածում։ Բալգարկեն միացրել է, պայթյուն է տեղի ունեցել։ Всё, ոչ մեկից ոչ մի բանից տեղյակ չենք։ Այդքան բան։ Քանի հոգի են տուժել։ Երեք հոգի։ Երեք հոգի։ Իսկ տեղեկություններ խոսել եք, իմացանք, որ Բոլորը նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Հենց նոր իր հետ մեկի հետ էի խոսում։ Հա, կյանքին վտանգ չի սպառնում որևէ մեկի։ Ցույց կտաք, որ հատվածն է, կարող եմ առաջանալ։ Առաջացեք։ Մի հատ էլ գնացեք առաջ, այս սենյակը։ Այստեղ։ Հա, թե ինչպես է պայթյուն տեղի ունեցել, ոչ մեկս չգիտենք։ Հենա քննչականը ստեղ է։ Բոլորը ստեղ են։ Ոչ մի բան չկա ստեղ։ Բալգարկեն միացրել է, տրաքիլ է։ Ուրիշ ոչ մի բան չկա։ Այստեղ են, հա, փորձել առաջին օգնությունը ցույց տալ, հետո Չէ, այն կողմին են։ Մենք ենք ցույց տալ, մենք ենք ստեղծել։ Իսկ ինչ տարիքի են վնասված ստացված անձինք։ Երիտասարդներ են։ Այնտեղ էլ բարձրացեք վերև։ Բան չկա, ուղղակի ինչ վարնացեն է, կարասեն են կարաս։ Ինչ-որ գազերից կամ ինչի, չգիտենք, ոչ մի բան չի, ոչ շարժել։ Իսկ այդտեղ գազաբալոն ա եղել, հա։ Ոչ մի բան, չէ, չէ։ Հոսանքից ա եղել։ Կարող է հոսանքից եղած, կարող է, չգիտեմ։ Բալգարկեն միացնելու վալնա է տվել, չգիտենք ինչ վալնա է տվել։ Ուրիշ ոչ մի բան։ Իսկ այս կողմը ի՞նչն է, հիմա ինչ է այստեղ կատարվում։ Ոչ մի բան։ Այդ ուղղակի քննչականը մտել է դեր, հիմա Հա, քննիչներն են։ Հա։ Այս կողմ։ Չես կարող հասկանալ։ Ապե անհասկանալի էր էսի։ Իրոք եմ ասում, սենց բան չէր կարող։ Հիմա կարող պատմեցնել ինչ գազեր է հավաքվել, հիմա նոր էս ենք մեր գերոջը ցույց տալ, նա պատմեցնորի կախվել է, հա, ժամանակ ջուր է եկել։